Բայց չեք մտածում, որ այդ ամեն ինչը փոշու բուն է։ Փոշին է պատում մեր քաղաքը, ու մենք ապրում ենք այդ փոշու մեջ։ Այդ փոշին շնչում ենք։ Մենք հələ հեչ։ Մեր երեխաներն են շնչում այդ փոշին ու հիվանդանում։ Բա ուր է մեր Երևանը։ Իր տուֆերով, իր գեղեցիկ բալկոններով, որտեղ փռված են լվացքները, իր ծիրանի և բարդու ծառերով։ Չկա։ Մնացել է փոշու տակ։ Շենք կառուցելու տեղը այգիներ կառուցեք, մանկական խաղահրապարակներ կառուցեք, հիշողություններ կառուցեք, մարդկային հարաբերություններ կառուցեք, որ վաղը մյուս օրը ձեր թոռնիկը ձեզ հարցնի. «Պապիկ, այս շենքի տեղը ի՞նչ ա եղել»։ Ասեք. «Այս շենքի տեղը մի հատ փոքրիկ սեփական տուն էր, որտեղ ապրում էր մի քիչ ցնդած, բայց համերաշխ ընտանիք։ Ու մենք այդ տունը քանդեցինք, տեղը 25 հարկանի շենք սարքեցինք»։ Սա քո։